2007 թվական ազատության հրապարակ, Լևոն Տեր-Պետրոսյանը խոսում է մոնղոլ թաթարական արշավանքի մասին, խոսում է մոնղոլ թաթարական նախագահի մասին, պարոն Վարդևանյան, 90-ականներ մի լուսավոր սենյակ, կարծեմ սպիտակ պատերով, նստած է Ռոբերտ Քոչարյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը հղում է մի ոչ այդքան հռետորական հարց. Հայրմերը գիտես, առհասարակ Ռոբերտ Քոչարյանի բարդույթները, որոնք նաև, չգիտեմ, ենթադրում եմ, օդակաթիլային ճանապարհով փոխանցվում են նրա շրջապատի շատ մարդկանց, կարծում եմ ամեն դեպքում գալիս են հենց Լևոն Տեր-Պետրոսյանից, որովհետև այդ թերարժեքության բարդույթը, որը ձևավորվել է բացառապես Ռոբերտ Քոչարյանի ինտելեկտուալ կարողությունների առնվազն ոչ փայլուն լինելու բերումով, տարիներ շարունակ, որը նա ի դեպ փորձել է կոմպենսացնել մկանային ու առնական ձևանալու ինչ-որ մի միտումով, կարծում եմ, ևս գալիս է Լևոն Տեր-Պետրոսյանից։ Պարոն Վարդևանյան, ոչ ես, ոչ իմ թիմակիցները Լևոն Տեր-Պետրոսյանից նման բարդույթներ չունենք, կարող ենք արձագանքել նրա ասած վիրավորական արտահայտություններին, կարող ենք չարձագանքել, բայց այնուամենայնիվ Լևոն Տեր-Պետրոսյանը մեզ համար չի հանդիսացել և չի հանդիսանալու, այսպես մի ժամանակակից բառ օգտագործեմ, ձեր թույլ տվությամբ, հազար ներողություն իհարկե անգլերեն, բայց այսպես հոգեբանական հարասեր, հասկանում եք, այդ հարասմենթի ենթարկած մարդ չի հանդիսանալու մեզ, պարոն Վարդևանյան, Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ինչևէ, սա մեկ, հետագայում խոսեցիք նաև այդ 2005 թվականի մասին, ասելով, որ Մեդիամաքսը այնուամենայնիվ հրապարակել էր, նորից նշելով, պարոն Վարդևանյան, ես չեմ հոգնի կրկնել, որ 2005 թվականին, երբ Հայաստանի Հանրապետության բնակչության 90%-ից ավելի համար տեղեկատվության ստացման միակ աղբյուրը հեռուստաընկերությունն էր, այդ պարագայում ու երբ ինտերնետը հասանելի էր, չեմ կարծում, դա այն ժամանակաշրջանն էր, երբ մարդիկ ինտերնետից օգտվում էին դայլափով, հարգելի քաղաքացիներ, 2005 թվականին, երբ հեռախոսից անջատում էին այդ համապատասխան լարը, միացնում էին համակարգչին, հավաքում էին համապատասխան կոդը ու սպասում էին, որ միջև գուցե և ինտերնետ ունենան։ Այնուամենայնիվ, նույնիսկ եթե այդ 2005-ը համարենք, որ այդ Մեդիամաքսի այդ փոքրիկ անդրադարձը դա հոդված է, ու դա հրապարակայնություն է, ապա 2007-ի մասին անգամ դուք, պարոն Վարդևանյան, հասկանում եք, անգամ դուք այդ առումով չեք փորձում պաշտպանել Ռոբերտ Քոչարյանին, ինչը կարելի է ասել, ինչ-որ մի ռեկորդային բան է, պարոն Վարդևանյան, որտև 2007 թվականի բանակցությունները Հայաստանի Հանրապետության Թուրքիայի հետ, Շվեցարիայի արտգործնախարարության պետքարտուղարի միջնորդությամբ գաղտնի էին, ու դեղին ժիգուլի մանեկող ձեր գործընկերները, պարոն Վարդևանյան, չգիտես ինչու, լուր էին թե այդ ժամանակ, լուր են թե հիմա, որովհետև դրան պատասխանելու ոչինչ չունեն, որովհետև նորից եմ ասում, Թուրքիայի հետ գաղտնի բանակցությունները նորից ձեր քաղաքական ուժի եղելության մաս է կազմում։ Ինչ վերաբերվում է բուն այս պայտրությամբ ու առհասարակ անկախությունից ի վեր Հայաստանի Հանրապետությունում գործող հեռուստաալիքներին ու հեռուստաեթերին, որպես այդպիսին։ 98-ից ի վեր, եթե գանք, ապա հայկական հեռուստաալիքները իրենց առաջ ունեցել են դրված միայն մեկ խնդիր. ամեն գնով կամ սահմանված հատուկ կանոնակարգով պաշտպանել, զորակցել և ծառայել գործող իշխանություններին։ Եղել են իհարկե հեռուստաալիքներ ու կամանհատներ, որոնք ընդդիմացել են այդ պայմաններին։ Նման մի հեռուստաալիք, օրինակ, փակվել է Ամեկ Պլյուսը։ Տարբեր լրագրողներ, տարբեր ժամանակներում ու տարբեր հանգամանքների բերումով արժանացել են ֆիզիկական կամ հոգեբանական բռնությունների, սպառնալիքների։ Իսկ արդեն իսկ հեղափոխությունից հետո, երբ որ նշվեց, որ խոսքի ազատությունը ու մամուլի ազատությունը մեզ համար արժեք է,
մեծ համար բարձր արժեք է, բայց խնդիրն այն էր, որ այդ պարագայում էլ արդեն ֆիզիկական բռնության ու սպառնալիքի փոխարեն գործի դրվեց մեկ այլ միջոց, գործի դրվեց ահռելի ֆինանսական ռեսուրսները, որոնց տիրապետում են նախկին իշխանության գրեթե բոլոր անդամները։ Ու հանրապետության հեռուստաեթերի ցանկում ընդգրկված գրեթե բոլոր հեռուստալիքները փաստացի պատկանում են նրանց։ Ու այն ինչ սկսվեց այդ ժամանակ, դա ես կարծում եմ մի առանձին գրքի կամ ֆիլմի վավերագրական, բայց անպայման 18+ ռեյտինգով մի ֆիլմի առնվազն թեմա է, որովհետև ամենօրյա սուտը, ամենօրյա վիրավորանքը, ամենօրյա ատելության խոսքը դարձան այս ամենի անբաժան մի մասը։ Թե ինչից են մեզ, որպես պատգամավորներ, ամենաշատը բողոքում քաղաքացիները, թոփ 3 թեմաներից մեկը պիտի ասեմ, որ հեռուստաալիքներն են։ Հեռուստաալիքներն ու տարբեր լրատվականները, որոնց չփակելու մեջ մեղադրում են մեզ։ Մենք իհարկե փորձում ենք բացատրել, որ մենք առանձնապես սեր չունենք այդ երևույթի հետ, մեր մեջ տարբեր հոգեբանական բարդությունների ու ճնշումների բերումով ձևավորված այդ սադիստական ջիղը առանձնապես չկա, որպեսի կարողանանք սառնասրտությամբ փակել հեռուստաալիքներ, լրացնել մարդկանց, փակել նրանց բերանը, գործազուրկ թողնել շատերին, բայց մարդիկ շարունակաբար պահանջում են։ Ինչևէ, այդ հեռուստաալիքները սակայն նոյեմբերի 9-ից հետո անցել են էլ ավելի շատ կարմիր գծեր։ Օրինակ, եթե նախկինում նրանց եթերում գերակշռում էր պարզապես սուտը, պարզապես զրպարտությունը, ապա նոյեմբերի 9-ից հետո այնտեղ գերիշխող է դարել բացառապես ատելության խոսքը։ Հանրապետության վարչապետի, Հանրապետության վարչապետի կնոջ, Հանրապետության վարչապետի անչափահաս երեխաների նկատմամբ, ամենօրյա ատելության խոսք, ամենօրյա ատելության քարոզ։ Ու այդ ամեն ինչը բնականաբար գումարի դիմաց, որովհետև շատ շատերը այդպես էլ չեն կարողացել տարբերակել ու չեն կարողացել գիտակցել, որ իրենք ընդամեն ոչ թե վերբալ մարմնավաճառներ են, այլ այնուամենայնիվ լրագրողներ են։ Այդ նույն լրագրողները, թույլ տվեք ու թողներեն ինձ այդ մասնագիտության իրական կրողները, հեռուստաեթերներում հանրապետության բոլոր քաղաքացիների աչքի առաջ հրավիրում էին գլխավոր շտաբի պետին տանկերը մտցնել Երևանի կենտրոն։ Ինչու? Որտեղ նրանք անբարոյական են, որովհետև նրանք բարոյականությունից զուրկ են ու երբևէ չեն ունեցել դա, չեն էլ գիտակցում դրա գոյության փաստը։ Բորբոքվում էին նույնիսկ արդեն իսկ այդ տապալված ռազմական հեղաշրջման փորձից հետո, բորբոքվում էին դրա տապալվելու պարագայով, փաստով էդ, որ ինչի տանկերը չմտան Երևան, ինչի մարդկանց արյուն չհոսեց Երևանում, ինչի չգնդակահարվեցին մարդիկ։ Եզակի ու գիտության համար ենթադրում եմ անոմալ մի կենթանու հրճվանքով նայում էին, թե ինչպես են այստեղ Բաղրամյան փողոցի վրա բեմադրում մարդասպանություն, բեմադրում մարդասպանություն շատ հստակ ակցենտավորված ակնարկով, որտև նորից եմ ասում, նրանք լրագրողներ չեն, նրանք վերբալ մարմնավաճառներ են։ Ու մի հատ կանշական փաստել, որովհետև շատ կհետաքրքրի, կարծում եմ, հատկապես ստատիստներին, որտև վերբալ մարմնավաճառությունը Հայաստանում շատ ավելի թանկ հաճույք է, քան սովորականը, որովհետև, սիրելի հայրենակիցներ, օրնիբուն եթերների ձեզ ատելություն քարոզող ու սուտ հրամցնող այդ գործիչները, որոնք շատ հաճախ խոսում են տարբեր պաշտոնյաների ինչ-որ աշխատավարձերից, շատ ձեզ հայտնի պաշտոնյաների անձնական ու ոչ այդքան անձնական գրպաններից ստանում են շատ դեպքերում իրենց իսկ կողմից բարձրաձայնված պաշտոնյաների աշխատավարձի կրկնակին, եռակին ու անգամ քառակին։ Մի հետաքրքիր փաստել, լինում է նաև դեպքեր, որ այդ պաշտոնյաները գցում են այդ վերոնշյալներին, կները կոպիտ արտահայտության համար, ասում են,
դու ել այսքան բան ասա, այդքան գումար կստանա, սա նաև շոու բիզնեսի տարբեր աստղերի վերաբերում, գումարը չեն տալիս։ Պատահում է նման դեպքեր, բայց այդ պարագայում էլ գործում է մի շատ հետաքրքիր բան։ Կա բարտերային նվեր կոչվածը։ Օրինակ, իշխանություններին տարբեր պարագաներով հայհոյող ու վատաբանող տարբեր, չգիտեմ էլ ինչի ներկայացուցիչներ, շատ պատահական մի տուրիստական ընկերության ուղարկա այսպես նվերային փաթեթով կարող է մեկնեն Թայլանդ կամ Մալդիվներ, այնտեղ հանգստանան իրենց կատարած ծանր աշխատանքից, բայց պարտադիր պայմանա, որ Instagram-ում անպայման հեշթեգով նշեն տվյալ ավիաընկերության, տվյալ տուրիստական ընկերության անունը։ Շնորհակալություն։